1949 թվականից դեկտեմբերի 2-ը ստրկության դեմ պայքարի միջազգային օրն է։ Աշխարհում մոտավորապես 21 միլիոն մարդ այժմ գտնվում է ստրկության մեջ, որի կեսից ավելին, մոտ 12 միլիոնը, կանայք են եւ երեխաներ։ Մոտավոր հաշվարկներով ստիպողաբար աշխատեցնելը տարեկան բերում է 150 միլիարդ դոլարի եկամուտ։ Մոտ 5 միլիոն մարդ ենթարկվում է սեռական շահագործման, որը ժամանակակից եզրույթով անվանվում է տրաֆիկինգ կամ սպիտակ ստրկություն։ Միջազգային կազմակերպությունների տվյալներով պետական կազմավորումներ եւս զբաղվում են ստրկական աշխատուժի շահագործմամբ։ Օրինակ, տխրահրճակ իսլամական պետություն կոչվող կառույցը ոչ միայն պաշտոնապես թույլատրում է ստրկությունը, այլև կազմակերպում է ստրկավաճառության շուկաներ։ Հայաստանում հաճախ են խոսում տրաֆիկինգի մասին, սակայն հավաստի վիճակագրություն կարելի ասել գոյություն չունի։ Պաշտոնական տվյալներով Հայաստանում տրաֆիկինգի է ենթարկվում տարեկան միջինը 1-2 մարդ։ Ներկայումս աշխատանքային շահագործման ոլորտում հիմնական մենք գործող կայուն խմբեր կամ անհատներ, որոնք հիմնականում զբաղվում են շահագործման նման բաներ չունենք։ Փորնկության շահագործման հետ կապված ունենք այդպիսի տեղեկություններ, սակայն աշխատանքային շահագործումը այս պահին Հայաստանի Հանրապետության պրակտիկայի վերլուծությամբ կազմակերպած բնույթ չի կրում։ Այլեն սակայն հասարակական կազմակերպությունների ներկայացրած թվերը՝ տարեկան մի քանի տասնյակ մարդ։ Հակառակ վիճակագրությունների հեղինակները միմյանց մեղադրում են կողմնակալության մեջ։ Ըստ հասարակական կազմակերպությունների, պաշտոնական վիճակագրությունը ներառում է միայն քրեական գործեր դարձած դեպքերը, իսկ պաշտոնական վիճակագիրները պնդում են, որ թվեր նուրճացնողները միջազգային դրամաշնորհներ ստանալու խնդիր ունեն և սեփական գործը մեծ ցույց տալու համար ավելացնում են թվերը։ Ոչ մի ՀԿ-ի տվյալ այսօր ինձ համար փաստ չէ։ Սեփական վիճակագրությունն էլ դեռևս տարիների առումով շատ քիչ է, որպեսզի ես փաստնեմ։ Բոլոր գրանտները ունեն կասկ, ունեն այսպիսի, կարող է լինել կասկած, որ ունեն նկարած թվեր։ Ամեն դեպքում ակնհայտ է, որ տրաֆիկին կոչվածը սպառնալիք է նաև Հայաստանի համար։ Եթե ասվածին հավելենք այն, որ ըստ ծահմանման խապել աշխատեցնելը ևս համարվում է ստերկության մի տարբերակ, ապա պարզ է, որ Հայաստանում այն շատ ավելի լայն տարածում ունի, ընդ որում և երկրի ներսում, և որպես արտագնա աշխատանք։ Սրան նպաստում են սոցիալական պայմանները, սակայն մեծ տեղ ունի նաև որոշակի մտածողությունը։ Որպես Քրիստոս։ Շատ ավելի լուրջ վտանգ է կամովին ստրկությունը կամ ավելի ճիշտ ստրկամտությունը, որին ցավոք կարելի ականատես լինել տարբեր ոլորտներում՝ քաղաքական դաշտից մինչև բանվորական աշխատաշուկա։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյուն։